Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Լուսինե Կիրակոսյանը ու այլ դերասաններ հունվարի 1-ից չեն աշխատի Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող Հրաչյա Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնում։ Երևանի քաղաքապետարանի 90,000 դրամ աշխատավարձը շատ է համարում մի շարք վաստակավոր արտիստների համար և որոշել է, որ դերասաններն այդ չնչին գումարին անգամ արժանի չեն։ Չնայած դրան, որ դերասանուհի Լուսինե Կիրակոսյանը Նիկոլ Փաշինյանի աջակիցներից է և մշտապես հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության փրկությունը հենց իր մեջ է, այսօր հայտնվել է նման ծանր իրավիճակում։ Այս մասին հրապարակը զրուցել է դերասանուհու հետ։ Վերջինս խոստովանել է, որ դիմել են Փաշինյանի վարչապետին, նամակով եմ դիմել, երևի նա գաղափարել չունի, որ ես դիմել եմ իրեն։ Նամակը ստեղ չեն հասցրել, իրենցից դուրս անբաններ են այնտեղ նստած, որոնք ես իմ ինչքան էլ աշխատավարձ են ստանում։ Իրենք կարդում են ու պատասխանում, Փաշինյանը տեղյակել չէ, ես համոզված եմ, ասել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։